Այսօր Արմեն Չարչյանի գործով հայտարարվելու է նախաքննական ավարտ, այսինքն վարույթն իրականացնող մարմինը որոշել է գործն ավարտել եւ այն ուղարկել դատարան։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է փաստաբան Էրիկ Ալեքսանյանը։ Նա մասնավորապես նշել է. «Կարծում ենք, որ նման պայմաններում ակնհայտ է դառնում, որ այլևս որևէ կերպ չի կարող խոսք գնալ քննությանը խոչընդոտելու կալանավորման հիմքի գոյության մասին»։ Առնվազն այս հարցի համատեքստում Արմեն Չարչյանն այլևս չի կարող շարունակաբար գտնվել անազատության մեջ, գրել է նա։ Հուլիսի 2-ին ժամը 1:28-ին ոստիկանության Նաիրիի բաժին զանգահարած քաղաքացին հայտնել է, որ Եղվարդ քաղաքի հուշարձանի մոտ ոստիկան մոտենա, ինքը մարդ է սպանել։ Նյուզեմին հայտնել են, որ մեկնած օպերատիվ խումբը նշված վայրում Opel Magnish-ի մեքենայի մեջ հայտնաբերել է Եղվարդ քաղաքի բնակիչ 61-ամյա Սամվել Արաքելյանի դիակը։ Հանգամանքները պարզվում են։ Շամշյան.com-ի հաղորդմամբ ոստիկանները նշված հանցագործությունը կատարելու կասկածանքով քննիչի որոշմամբ ձերբակալել են Սյունիքի մարզի բնակիչ 31 Կամյա Աշխեն Նեին։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության վարչապետի 2018 թվականի հունիսի 11-ի N740L որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին որոշում է ստորագրել։ Որոշման մեջ ասվում է. «Դադարեցնել Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության սեսմիկ պաշտպանության վարչության գործառույթները»։ Ուժը կորցրած ճանաչել Հայաստանի Հանրապետության վարչապետի 2018 թվականի հունիսի 11-ի Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության կանոնադրությունը հաստատելու մասին N740L որոշման փաստատված Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության կանոնադրության 33.4 ենթակետը, ասված է որոշման մեջ։ Այսօր առավոտից համացանցում տարածվում էին տեղեկություններ ջրի աղտոտված լինելու վերաբերյալ։ Այս մասին գրառում էր կատարել Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի աշխատակազմը։ Գրառման մեջ մասնավորապես ասվում է. «Հարգելի բնակիչներ, տեղեկացնում ենք, որ այսօր առավոտից վարչական շրջանի մի քանի բնակիչներից ստացել ենք ահազանգ այն մասին, որ ծորակի ջուրը պղտոր է կամ ժանգոտ»։ Հայտարարությունում նաև ասվում է. «Վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի համապատասխան աշխատակիցները կապվել են Վեոլա ջուր ընկերության հետ, փոխանցել ահազանգը»։ Ապահովության համար վարչական շրջանի ղեկավարի հրահանգով կասեցվել են վարչական շրջանի մանկապարտեզների աշխատանքները։ Ջրամատակարար օպերատորի հետ տարվում է համապատասխան գործառույթ։ Ավելի ուշ Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի աշխատակազմը իր Facebook-յան էջում որոշել է հերքել խմելու ջրի թունավորված լինելու վերաբերյալ տարածվող ինչ-որ լուրերը, սակայն հայտնի ասացվածքի մոտիվներով ունքը սարքելու փոխարեն աչքն են հանել, գրում է հրապարակը։ Հերքման տեքստում թաղապետարանը գրել է. «Հարգելի Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի բնակիչներ, հայտնում ենք ձեզ, որ այսօր առավոտից տարածված լուրն այն մասին, որ խմելու ջուրը թունավորված է, պաշտոնապես հաստատված փաստ չէ»։ Այս հայտարարությունը ոչ միայն քերականական ու ուղագրական սխալներով է, այլև փաստորեն այն մասին է, որ ջրի թունավորման փաստը կա, ուղղակի այն պաշտոնապես հաստատված չէ», գրում է հրապարակը։ Խմելու ջրի վերաբերյալ առինչամայնքի Facebook-յան էջում ևս առկա էր հաղորդագրություն։ Հաղորդագրության մեջ ասվում է. «Վեոլա ջուր ընկերության հերթական անգործության պատճառով այսօր մեր համայնքի բնակիչները նկատել են, որ խմելու ջուրը պղտոր է և ենթակա չէ օգտագործման. Ուստի խնդրում ենք մեր համայնքի բնակիչներին չօգտագործել խմելու ջուրը, մինչ խնդրի կարգավորումը»։